Ռեգամ աշխատանքներ։ Հավետարանական 3 փորձարվեց ազգային ժողովի դեմոսչյան գոնե հատվածին մոտենալ, ոստիկանության աննախադեպ մեծ թվով ուժեր փակել էին ճանապարհը, դերակեք ինչ էր կատարվել ձեր գնահատմամբ, ինչու հա ոստիկանությունն արգելեց երթն այս կերպ այս կողմով անցնել, հատկապես որ շարժման անդամները չէին հայտարարել, որ իրենք ցանկանում են դեմոսչյանի այն հատվածը մնալ, այլ պարզապես ասում են, որ երթով ուզում են անցնել։ Իրանք մեզից ավելի լավ գիտեին, թե մենք ինչ ենք ուզում անել, լավ տեղեկացված են եղել։ Ու ասեմ, որ այս գործողությունները որպես այդպեսին որևէ արդյունք չեն կարող ունենալ, ընդհանրապես կապ չունեն, թույլ են տվել մենք անցնենք այգով, թե թույլ չեն տվել անցնել այգով, դա իրական նշանակություն չունի և իր նպատակին այս գործողությունները անպայման հասնելու են։ Ինչ մենտի գործընթացի սկսման հավանականություն տեսնում եք արդեն այս պահին, հա արդյոք բավարար հա հարության ճնշում, որպեսզի հաջողության հասնի։ Ճիշտ ասած չեմ կարող ասել իմպիչմենթը կսկսվի թե չի սկսվի, որովհետև չեմ ուզում գնահատական տալ մի բանից, որ ինձնից անձամբ կախվաշի կամ կոնկրետ մեզանից, հա, գոնե անձամբ կախվաշի, բայց ես չէի ուզել, որ դրա վրա մենք շատ կենտրոնանանք իմպիչմենթի, որովհետև դա իրավական տեխնիկայի ընդամենը մի գործիք է, ամենակարևորը հանրային ճնշումն է, որը պետք է լինի, որը կա, որը պետք է շատ ավելի շատանա, դրանից հետո դա կլինի իմպիչմենթ, թե անվստահություն, թե մեկ այլ իրավական տեխնիկա կօգտագործվի դրա համար, դա արդեն հարցի մյուս կողմն է, բայց կրկին ասեմ, որ ես համոզված եմ, որ ես գործողությունները անպայման հաջողության հասնել են, որովհետև բազմիցս ասել եմ, մենք հատել ենք այդ անդառնալիության կետը, ուղղակի հատել ենք, այլ տարբերակ ուղղակի չկա, դա կլինի շուտ, թե կլինի ուշ, թե ինչ իրավական տեխնիկա կիրառվի այդտեղ, դա ևս հարցի մյուս կողմն է, կարևորը որ դա լինի սահմանադրության և սահմանադրական շրջանակներում։ Այսօրվա գերխնդիրը խորհրդի նիստում արտահերտ ընտրություն, արտահերտ նիստի անցկացման որոշումն է լինում հենց այսօրվա։ Այս պահին, հա, այս պահին ըստ էության դա է, որը որ երեք սրբազանը հայտարարել է, բայց ցանկացած, այսպես ասած, պահանջ ցանկացած պահի կարող է փոխվել, այսինքն բուն տրամաբանությունը չի կարող փոխվել, ինչի համար էս հավաքը, էս չակերտավոր ասած քաղաքացիական աննազանդությունը, ոչ թե չակերտավոր, այլ քաղաքացիական աննազանդությունը կամ չակերտավոր ասած ճնշումը, բայց բուն նպատակը չի կարող փոխվել, բայց ձևերը կարող են շատ ճկուն լինել և փոխվել, և ինչպես նաև մենք բազմիցս ասացինք, որ ամեն ինչ կարող է անընդհատ փոփոխվել։ Քաղաքացիների հավաքատեղին, այսպես ասեմ, Բաղրամյան պողոտան է դնելու, թե այլ քայլեր, այս պահին այո, բայց այլ քայլեր են չեն բացառում, որ լինեն, որի մասին հենց այդ ժամանակ մենք կտեղեկանանք։ Ձեր կարծիքով ինչու պիտի Նիկոլ Փաշինյանը 96 ժամվա ընթացքում հրաժարականներ կայացնի։ Միակ պատճառը լինելու է հասարակության ճնշումը, ուրիշ պատճառ որպես այդպեսին չի լինելու, իսկ եթե ավելի օբյեկտիվ նայենք, Նիկոլ Փաշինյանը պետք է հրաժարական տար ոչ թե այս 96 ժամերի ընթացքում, այլ պետք է շատ ավելի շուտ հրաժարական տված լինել, այսինքն այդ օբյեկտիվ պատճառները անկայուն շատ են, որ 20 թվականի որն է տարեվերջում պետք է արդեն հրաժարականը լիներ, և այս կործանարար գործընթացը, որի հիմնական և միակ պատասխանատու որպես այդպես Նիկոլ Փաշինյանն է, որը շարնակում է մինչև այսօր, այդքանը հաշվի առնելով, եթե հրաժարական չի տվել, այսինքն որևէ այլ գործողություն բացի հանրային ճնշումից չի կարող իրեն ստիպել, որ ինքը հրաժարական տա, որովհետև ավելի պետականակործան գործընթաց, որը հետևողական իրենք առաջ են տանում, պատկիրացնել անգամ հնարավոր չի, եթե այս ամեն ինչը չի պարտադրել, էլ ինչն է մնում որ պարտադրի, միայն հանրային ճնշում, ուրիշ ոչ մի բան։ Մարդկանց մի զանգվածի մոտ նաև այն տեսակետը ձևավորվեց կոնկրետ ժամանակային առումով, որ եթե այս 96 ժամում հարցը չի լուծվում, նշանակում է, որ շարժումը վերջ գնում է տուն, այդպես է թե այդպես չէ։ Չէ, ես դրա համար բազմիցս ասել եմ, որ շարժումը որպես այդպեսին հատել է անդառնալիության կետը, կամ չունի շարժումը մերթն մեր ինչ տեսք կստանա, բայց շարժումը անպայման հասնելու է իր նպատակին, և այդպես տուն գնալ ասվածը չի լինելու, ուղղակի չի լինելու, որտեղ մենք տուն գնալու այլևս տեղ չունենք, ունենք գնում որտեղ, վերջնականապես հանձնում ենք Հայաստանը, հայրենիքը, ինչն ենք անում, ուր են գնում, դրա համար կարող է, եթե նույնիսկ ինչ-որ մի փուլը չհաջողվի, դա անստի մյուս փուլին, որտեղ անպայման հաջողելի է, բայց իմ խորին համոզվում ենք այս փուլում որոշակի արդյունքներ գրանցելու ենք, այն արդյունքները, որը մենք բոլորս ակնկալում ենք, բայց ես չեմ ուզում այդպես մեծ-մեծ խոսքեր ասել,
Ես ուզում եմ, որ մեր փոխարեն մեր գործերը խոսան, արդյունքը խոսա եւ ոչ թե բարերը, հա, անպակոր բարերը։ Բայց ես ինչի՞ համար եմ այդպես վստահ ասում։ Վստահ եմ առաջին հերթին ժողովրդի վրա, որովհետեւ այն պայմանները, որը ծնել է այս շարժումը, ոչ միայն չի վերացել, այլ նաեւ գնալու շատ ավելի խորանում, որ ժողովուրդը այլևս չի կարողանում համակերպել այս նվաստացմանը, ստորացմանը եւ իր համար այս շարժումը եւս մի շատ կարեւոր հնարավորություն է դուրս գալու այս իրավիճակի համար։ Երկրորդը, վստահ եմ մեր վրա, որովհետեւ մենք երբեք որևիցե պարագայում չենք շեղվելու մեր սկզբունքներից, մեր արժեքներից եւ որևիցե պարագայում այդ հետքայլը չի լինելու։ Այս երկու կոմպոնենտը հաշվի առնելով եմ ասում։ Իսկ մնացածը ես ուզեմ, որ արդյունքը, հստակ արդյունքը մեր փոխարեն խոսի եւ ոչ թե ամպագորգոր խոսքերը եւ այլ եւ այլ։ Ես եթե նկատել եք դրա, այդքան է կողմնակիցը չեմ։